Ես մի քանի կարճ բաներ եմ ուզում ասեմ, Տերը թողես խոսքը օրհնի, մեր մեջ պատղաբեր դարձնի։ Հիմա դուք որը դեն նստած եք, ուշադիր նայեք այս մարդկանց։ Այս մարդկանց էլ խնդրում եմ ուշադիր նայեն դահլիճում նստածներին։ Ինչն է մեր տարբերությունը աշխարհի մարդկանցից։ Մի տարբերություն կա, որ Քրիստոսի խաչի վրա անգին արյունը մեզ գնեց, առավ, փրկագնեց իր արյունով Աստծո սեփական ժողովուրդ լինելու։ Հայրերը այնքան գեղեցիկ են բացատրել խաչի խորհուրդը, ասել են ներքև ուղված մասը խաչի ցույց է տալիս, որ Քրիստոսը դժոխքը ավերեց, ավերակ դարձրեց, փչացրեց, խափանեց։ Վերև ուղված մասը ցույց է տալիս, որ Քրիստոսը ճանապարհ բացեց դեպի հավիտենական կյանքը, դեպի Աստված, այն դարպասները, որ փակ էին մեղքի պատճառով, այլևս բացվեցին։ Իսկ թևերը խաչի ցույց են տալիս, որ Քրիստոսի փրկությունը ընդգրկում է բոլոր աշխարհը, ամեն ազգ, ամեն ժողովուրդ, ամեն ցեղ ու ամեն լեզու, որ դավանի Հիսուսը Տեր է, փրկություն, բողորմություն և խաղաղություն ունի։ Ես մի կարճ բան եմ ուզում պատմեմ հին ուխտի մասին։ Ես Մովսեսը, երբ որ հրյաներին առաջնորդում էր, սրանք խաժամուժի նման ընգած գնում էին։ Բայց երբ որ Սինա լեռան վրա օրենքը ստացավ, օրենքից հետո իրավունք չունեին, ոնց որ ուզեին գնային։ Նրանք խաժամուժից բացի դարձան Աստծո սեփական ժողովուրդ։ Երբ որ ես ու դու գնանք հիմա վերևից նայենք Իսրայելի ընթացքը օրենքը ստանալուց հետո, մեջտեղում ուխտի տապանակն էր, դիմացը երեք ազգեր, հետևում երեք ազգեր, աջ և ձախ կողմերում երեք ազգեր, ճիշտ էս խաչի նման։ Այսինքն Աստծո ժողովուրդը Աստծո հետ հանդիպումից հետո փոխվեց, խաժամուշ խուժան դառնալու փոխարեն նրանք դարձան Աստծո փառահեղ ժողովուրդը, պատկառանքով և Աստծո ահով պիտի մոտենային Աստծոն։ Սա էր, որ տարբերում էր Աստծո ժողովրդին մնացածից, և Աստծո ներգործուն զորությունը ապահովում էր Իսրայելի մեջ։ Ուրեմն, եթե ես մարդիկ և դուք բոլորդ գնված եք Քրիստոսի արյունով, խաչի թանկարժեք արյունով, դուք պիտի մտափոխվեք, պատկառանքով և ահով վերաբերվեք Աստծո սուրբ ներկայությանը ձեր կյանքի բոլոր դրվագներում, բոլոր հարցերում, բոլոր դժվարություններում, Աստծոն փառք տալով, մեծարելով նրան, նրան փառաբանելով, հաստատուն մնալով այն կոչման մեջ, որ Աստված է ձեզ տվել, այդպես հարատևելով Աստծո շնորը, շնորի տնտեսությունը, Աստծո ողորմությունը շարունակ լինելու է մեր հետ։ Տերը թողես գաղափարես գիտելիքը մեզ հասկացնի։ Կորինթոսի ուղված իր ուղերձում Պողոս Առաքյալը մի բան էր ցույց տալի։ Արդեն այդ ժամանակ կային մարդիկ, որոնք անտեսում էին խաչը, խաչի գերբնական աստվածային խորհուրդը։ Նրանք ասում էին, ի՞նչ է խաչը, խաչի միջոցով մարդիկ փաստորեն մարդասպանության գործիք էր, անպետք մի բան, աշխարհի ամենաայլանդակ պատժիչ միջոցը, ինչ կարիք կար մեծարելու խաչը, ինչ կարիք կար երեսների խաչ հանելու։ Պողոս Առաքյալը շատ հստակ պատմում է, խաչը Աստծո զորությունն է նրան ամեն հավատացողի համար։ Եթե այսօր դու հավատում ես Հիսուսին, անկեղծ մոտեցել ես նրան, տեսել ես քո մեղավոր վիճակը և մոտեցել ես, ընկել ես նրա ոտքերի առջև, խաչը քո համար զորություն է,
դու այլևս իրավունք չունես ասես, ես այս բանը չեմ կարողանել, որտեղ Քրիստոսը քեզ կարող է զորություն տալ, եթե անկեղծ խնդրես, եթե խոնարհվես, եթե հնազանդվես, Աստծո զորությունը կբխի քո միջոցով եւ քեզանով շատերին մաքուր եւ սուրբ կանի։ Իմ սիրելի եղբայր եւ քույր, կյանքիդ մի պահ է եկել, որ դու դժվարանում ես առաջ գնալ, զորություն չունես, ուժ չունես, ինչ կլինի, ես կոմ են կոմ մի նայ, վերև նայ, Աստծո կանչի, իր զորությունով, իր փառքով Աստված կհայտնվի, քեզ կզորացնի։ Ինչ էր ասում Պողոս առաքյալը այսպես հարցադրողներին, ասում էր Քրիստոսի խաչը, ավետարանը, Աստծո զորությունն է ամեն հավատացյալների փրկության համար։ Գաղատացի սուղերձում ասում է, նրանք, ովքեր Քրիստոսին հավատացին, իրենց մարմինները ասում է, խաչ հանեցին, ամեն տեսակ պղծությունների դեմ։ Հետաքրքիրը, ուրեմն ամեն ժամանակ մեր այս բարեկամ հարազատ կողքիններից լիքը մարդիկ են եղել, ասել են խաչի իջա, Պողոս առաքյալն ասում է, ես ինչ եք ասում, ես մենակ աշխարհում մի բանի վրա եմ պարծենում, ոչ իմ կրթությունը, ոչ իմ գիտնական լինելը, ոչ իմ փարիսեցի լինելը, ոչ իմ ծագումը, ինձ համար ոչ մի բան են, բայց ես պարծենում եմ Քրիստոսի խաչով։ Ուրեմն տեսեք, ամեն ժամանակ տարբեր մտայնության մարդիկ են եղել, տարբեր բաներ են ասել եւ դժբախտաբար նամանավանդ քրիստոնյաների կողմից։ Այսօր Սատանան չի փոխվել, կարա գիտությունը փոխվի, այսօր քաղաքները ավելի շատ են, քան առաջ գիտական նվաճումներ ունենք, չգիտեմ լսեցիք թե չէ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ այդ հեռախոսով խաղեր խաղալը համարվում է հիվանդություն։ Արդեն աշխարհում, եթե դու այդ բանից կապվածություն ունես, դու հիվանդ ես։ Բյուլեցեն էլ կարանտան, կարանտան են հիվանդանոց բժշկեն, շատ զարգացած երկրներում մեծ ուշադրություն են դարձնում, որտեղ դրա հաջորդ քայլը հոգեկան խանգարումներն են։ Նայեք, քաղաքակրթությունը ինչ լավ բան է, կնոպկեն սխմում ես, ավետարան ես կարդում, եթե դժվարանում ես կարդաս, իրանք են կարդում, դու լսում ես, լավ բան չի, դանակը շատ լավ բան է, բայց դանակը հնարաշ չի, որ դու սրա նրա վիզը կտրես։ Աստծո խաչը մեզ պատրաստում է հավիտենական կյանքի համար։ Եվ ես ձեզ մի հետաքրքիր բանով ավարտեմ, որ այսօր պատմեցի։ Երբ որ Աստծո ժողովուրդը հանդիպեց Աստծոն, ով ինչ ուզում էր անելը վերացավ, ամեն մեկը Իսրայելի մեջ ուներ իր տեղը, բացեք թվոց գիրքը, երկրորդ գլուխ կարդացեք, Հուդայի սերունդը ես ինչ տեղը, նրա կողքը ես ինչ են ինչ, ամեն մարդ իր տեղը, Աստված մեզ ինչ որ տեղ է դրել, եթե չմնանք ընդեղ, ինչ ուզենք անենք, մենք տանուկ կտանք այս ճակատամարտը Սատանայի դեմ, մեղքի դեմ եւ աշխարհի դեմ։ Նախորդ ասեմ, մենք կրված կլինենք, Աստված ինձ կանչել է, մի պահ եկավ ես եղբայրակցության մեջ, ուզում էի փախնեի, այ մարդը ասի, ուրիս փախնա, ուր գնաս, ընդե դու ես, քեզնից ուր փախնես, Աստված մեզ ինչ որ տեղ է դրել, ինչ որ նպատակի համար է դրել, Աստված ծրագիր ունի։ Նայեք, Ադամի Եվայի պատմությունը կարճ պատմեմ, ավարտեմ, Աստված դրել էր ընդեղ, այս մարդիկ ամեն օր Աստծո տենով ուրախանում էին, մեր եկեղեցին գեղեցիկ ավանդություն ունի, չեմ ամ, լսել եք, որ քահանային մոտենում ենք, ասում ենք, օրհնեցեք Տեր, չէ՞, Քրիստոս ասում է, ես ինչ օրհնեմ, Աստված թող քեզ օրհնի, չեք լսել, ուրեմն այդ ժամանակ հրեշտակները գալիս են
Ադամն ու Եվան նստած, է չեն իմանում սրանցից որն է Ադամը, որն է Աստված, գալիս են Ադամին ասում են, օրհնեցեք Տեր, ասում Աստված օրհնի, ինչքան նման Աստծուն, հիմա ինչ է եղել, այս Աստված սրանց ասել է Ադամին ու Եվային, դուք շեֆ եք, դուք ղեկավար եք, այս ամբողջ կենդանական աշխարհի, բուսական աշխարհի մեջ, հիմա այս կենդանական աշխարից մի հատ օձ է գալի, Ադամին խելք է սովորացնում, այս մարդը իր պաշտոնի մեջ չմնաց, ով էր ինքը, օձի ղեկավարը, բայց այս օձը եկի իր բանը սովորացնում, ինքը տեղ ուներ գնալու, սիրելիներ, կարող էր գնալ կողքը հենց Աստված էր, ասել Տեր Աստված, ես ինչ է կատարվում տնտեսությանս մեջ, դու ինձ ղեկավար ես կարգել, մի հատ օձ, սողունի մեկը, քնձռոտ մեկը, եկե ինձ խելք ա սովորացնում, որ ես քեզ քո ասացի դեմ գործեմ, չես տեսնում ուժը, եթե դու խախտում ես խղճիտ օրենքը, Աստծո պատվիրանը, անպայման դրան դրդող ուժ կա, դա ես սովորացնում մեզ ծննդոցը, արթնացիր դու որ քնած ես, կանգնիր մեռելներից թող աստվածային ճշմարտությունը լուսավորի քո սիրտը, իմ սիրելի եղբայրներ և քույրեր, խաչի միջոցով մենք հաշտվեցինք Աստծո հետ Տեր Հիսուս Քրիստոսի արյունով, Աստված մեզ գրեց, դուք ես մարդկանց նայեք, ես մարդիկ էլ թող ուշադիր ձեզ նայեն, դուք գնված եք Աստծո արյունով, դուք Աստծո սեփականությունն եք, բայց եթե այդ ուխտի մեջ չմնաք, որ մենք անվանում ենք մկրտության ուխտ, տանուլ եք տալու, կնձրոտվելու եք, դառնելու եք մի Ադամ, երբ որ Աստված մանա գալի Ադամին, ասում ուր ես, ասում ոտքերի ձայնը լսեցի, փախա ծառի հետևը մտա, ուր ես փախնում, քո արարիչը Աստվածը, քո ստեղծողը Աստվածը, բայց մարգարեական էր այս խոսքը, Ադամն ու Եվան ցույց տվեցին, որ մենակ խաչի հետևում իրանք կարող են հաշտություն ունենալ Աստծո հետ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, սիրելի եղբայրներ և քույրեր, Աստված դաշի ուխտ ա կնքել մեր հետ, այս ուխտի մնացած մասը մեր հավատարմությունից ա, եթե պատկառանքով ու վախով մոտենանք Աստծոն, եթե իր պատվիրանները սիրով գործադրելով տեսնում ենք ուժներս չի պատում իրանից զորություն խնդրենք կատարենք, մենք կոչվելու ենք հաղթողներ, Տերը թող մեզ բոլորիս հաղթողներ դառնալու շնորհանի, ամեն։